2015-ի հունիսի 22-ից մոտ 1 ամիս նախագահականի մատույցներում գիշերներ լուսացրած երիտասարդներին ամբողջ աշխարհն էր հետևում։ Տարվա գլխավոր հերոսը ոչ թալանի շարժումն ամուր կանգնեց Բաղրամյան պողոտայում հոսանքի թանկացումը թույլ չտալու վճռականությամբ։ Տասնյակ հազարավոր երիտասարդներ օր ու գիշեր կիզիչ արևի տակ միմյանց հաղթանակ էին մաղթում։ Քաղաքացիական ակտիվիստ Վաղինակ Շուշանյանը, ով գլխավորում էր հոսանքի թանկացման դեմ պայքարը, վստահ էր, այսքան երիտասարդներ մի տեղում չեն կարող արդյունքի չհասնել։ Այսքան մարդ պահանջատեր է դարձել և վերջապես իր մեջից անել է վախը և դուրս է եկել փողոց ու պահանջում է, որի վրա ավելորդ սոցիալական բերդ չդնեն։ Ջրաշիթերի ու ոստիկանական պատի դեմ պայքարից ոստիկանության բաժանմունքներում ժամեր անցկացնելուց հետո ակտիվիստներն իշխանություններին ստիպեցին հաշվի նստել իրենց կարծիքի հետ ու նոր որոշումներ ընդունել։ Գոնե մի անգամ կարենանք մենք ապացուցենք այս իշխանություններին, որ չէ, ախպեր ջան, դուք չեք այս ամեն ինչը ղեկավարողը, դուք մեր ծառաներն եք ու մեր ասածով պիտի շարժվեք։ Անձս դրել եմ կոնկրետ պայքարը հաջողության հասցնելու համար։ Քաղաքացի դիտորդն էր այս տարվա հասարակական ամենաաչալուրջ վերահսկիչը։ Սահմանադրական հանրաքվեին ընտրատեղամասերում քվեարկությունն աչքի առաջ պահելու և կեղծիքներ թույլ չտալու համար նախաձեռնությանը միացած մոտ 1000 քաղաքացին մեկ մարդու նման հայտարարում էր. «Այոյի կամ ոչի կողմնակից չենք, սա արդարության կռիվ է»։ Մարդիկ կան, որոնք հորետես են, սկեպտիկ են, ասում են, չէ, դե լավ, մեկ է իրենք իրենց տանելու են, անտեղ ինչի կնանք կռիվանենք, մեր թիմը այդ տեսակետին չի եղել և չէ։ Իսկ սա մեզ հուշում է, որ այս հաջողությունը հարկավոր է զարգացնել հետագա ընտրությունների համար։ 2015-ի ամենաիշխանամետ գյուղը Սյունիքի մարզի ներքին Խնձորեսկն էր։ Սահմանադրական հանրաքվեին մասնակցած 822 ընտրողները միաբերյան «Այո» ասացին իշխանության նախաձեռնությանը, պաշտոնական տվյալներով դեմ քվեարկածների թիվը 0 էր։ Ընդ որում հանրաքվեին մասնակցել էր գրանցված ընտրողների 98%-ը։ Ես յուղս միշտ անդրությամբ ասում են մի անգամ ընտրում եք, լավ մի անգամ ընտրում, ասում են այո են ասում, ասում ոչ են ընտրում, դու այդ ձևի են անում։ Մենք այդ ձևի եք կարծում, 27 տարի է մենք էստեղ այդ դոմիկում ապրում եք, որպես փախստական, ոչ տուն ենք ստացալ, ոչ բան, միշտ էլ մենք կողմ ենք եղել այդ գլխավոր մեր ասած էլի կառավարության հետ։ Մեզ մարդ է գուտեր միշտ մեկի հունց հրա մեկ երևի ավելի ձեռնատու սա ավելի լավ սա դրա համար էլ իրել եմ այո։ Գյուղապետ Մարտուն Արզանյանը չէր զարմանում, դեռ 90-ական թվականներից բոլոր ընտրություններում իշխանությունները ներքին Խնձորեսկում լիակատար աջակցություն են ստացել։ Մարսպոտը որ լսեց 100%, ասեց ամոթը, գոնե մարդկանց հաշվի առեք, որ դեմեր էր կան, էլի ասեք թե մարդիկ լավ չի, որ ասեք թե լավ են, 100%-ը մարդիկ, բայց դե ժողորդ չտողացին, ասեն, մեկ մեր կամքով ընտրել եք խեք մեր ձայն իրավունք կտրում։ Ամենաընդդիմադիր քաղաքն էլի Գյումրին էր։ Տարեսկզբի ողբերգական իրադարձությունը, երբ սպանվեցին գյումրեցի ընտանիքի 7 անդամները, փողոց դուրս բերեց հազարավոր մարդկանց։ Մեր պահանջն է միայն արտարություն, արտար պահանջով պահանջում ենք, որ այդ մարդում օրինքի ամենայն խստությամբ պատժի ենթարկեն մեր հանրապետությունում և իմանանք ինչ պատճառներով ինչի համար է տեղ ունեցել այս դեպքերը։ Ցուցարարների պահանջները մասնակի կատարվեցին, սակայն 2015-ին այդպես էլ դատաքննությունն իրավարտին չհասավ։ Բազմաթիվ հարցերի պատասխաններ սպասող Գյումրին տարեվերջին մերժեց նաև սահմանադրությունը։ Իմ դուշմանը չտենա, ես տեսնեմ իմ դուշմանը չտենա։ 100 տարի առաջ հայության նկատմամբ տեղի ունեցած ոչրագործության Եղեռնի ամենաերկարակյաց ականատեսը Եպրակցիա Գևորգյան Նեչմիածնի շրջանի Ամբերդ գյուղում է ապրում։ Մեկ դար անց էլ ցավով է հիշում տառապանքների, Կարսի գավառում հարկադրաբար թողած մեծ ապրուստի ու հիշողությունների մասին, ինչպես են ամբողջ գերդաստանով գաղթի ճամփա բռնել։ Այդ թուրքայի մասին չխոսեցնեք, ի՞նչ կերնեք։ Ծառ, նա պամեծ մնացել են կողքը բոկը։
107-ամյա Եպրակսյան այսօր հպարտանում է իր զավակներով, թորներով ու ծորներով։ Հաշվում է, արդեն մոտ 80-ի է հասնում ժառանգների թիվը, բայց մտահոգ է նրանց համար։ Մեծ ուն առնում է 70-80 կոպեկով, այդ խիղճ ջա։ Ահ, ստուրագրել է։ Դեռ 2 տարի առաջ Գառնիի տաճարի մոտ սրճարան կառուցելու նախագծի դեմ դուրս եկած գառնեցիները 2015-ին դարձյալ կանգնեցին կառավարության ըստ իրենց անբարենպաստ նախաձեռնության առաջ։ Անցած տարվա ամենասկզբունքային գյուղացիները 2000-ից ավելի ստորագրություն հավաքեցին, դիմեցին բոլոր պատասխանատուներին, դուրս եկան, փողոց փակեցին, համոզված, թե Գառնիի կիրճով անցնող Ազատ գետի ջուրը, Արտաշատի գյուղեր տանելու ծրագիրը բնապահպանական պատուհանս կդառնա պատմական գյուղի համար։ Ինչ համար եմ մտածում որ մեր պատիվնա չեն տալիս ուրեմն մեր անդրի գոտին վարի այդ մեր գետը վարի գեղամա լեռների գետն է այդ գեղամա լեռների գետը անենք տան քուրիշի սակայն ահազանգերին ականջալուր իշխանավորներ չեղան բնությունը պահպանելու պարտավորություն ստանձնած նախարարությունն անգամ նրանց կողքին չկանգնեց ավելին բնապահպանության նախարարը հայտարարեց թե գառնեցիների պահանջն իր համար անհասկանալի է Մենք որևէ բացասական երևույթ չենք նկատել եւ օրինական մենք տվել ենք մեր թույլտվությունը։ Հիմա ինչ իրավիճակ, ինչի համար են այդպես ահազանգում, ինձ էլ մի քիչ անհասկանալի։ Թող իրենց նախարարության անունը արդեն փոխեն, ոչ թե բնապահպանության, այլ բնականդության, այլ հայրենականդության, այլ հայրենադավության նախարարություն։ Միևնույնն է, գառնեցիները հաստատակամ են։ Չենք թողելու, ասենք զորով լինի, չեմ ասում ոնց լինի, դա չենք թողելու։ Ես խնդրում եմ մեր բոլոր կառավարությանը, հովի կարգամիջին, թող մի հատ էլ նայեն, վատ բանն է։ 2015-ի ամենաչգնահատված արտադրողները խաղողագործներն էին։ Դեռ Գառնանը կառավարության խոստումներ էին լսել, թե խաղողը դաշտերում չի մնա, գյուղացին էլ գոհ կլինի, խաղող մթերող ընկերություններն էլ։ Բայց Բերքահավաքի շրջանում գյուղացին իր թիկունքին չզգաց խոստումներ շռայլած իշխանավորի ներկայությունն ու Բերքի մեծ մասը ջրի գնով իրացրեց։ Մի օր 170 դրամ եմ մտերեմ, նա ասաց օրը 120 դրամ։ 100-120 պատալու։ 120 չկա շուրջան ասում։ 80 չկա 100։ 80 չի դեմ տանեմ։ Այսինքն ինչքանով վերցնեմ տալու եք։ Բայց այսքան ինչ անեմ։ Ես քան գցել եմ գինի արախ, հələ մի այսքան էլ կայնել եմ գցելու։ Ես էլ տանեմ քոնը տամ ջրի դեղի փողերը հանեմ։ Համբերության բաժակը լցված խաղողագործներն էլ փողոց դուրս եկան ու ճամփափակեցին։ Գյուղնախարարին իրենց հետ դեմ դիմաց հանդիպելու կոչեր հնչեցրին, հասկացնելու, որ արտադրող մարդկանց հետ հաշվի նստել է պետք, բայց կառավարության անդամներն ասես այս ամենին անհաղորդ հայտարարություններ էին անում։ Մտերման գործընթացը շատ շահունացավ, իհարկե որոշակի խնդիրներ եղան եւ մենք այդ խնդիրները կարգավորեցինք հենց սեզոնի ընթացքում։ Տեսակ դուք մեծածավալ մթերումներ իրականացվեց, ինչպես խաղողի, այնպես էլ պտուղ բանջարեղենի եւ այսօր ավիճակով կարելի ասել փառք ու պատիվ բոլոր մթերողներին, որ կարողացան այդ մեծածավալ մթերումները իրականացնել։ Ոչ մի գրամ չենք իրացրել, մնացել է բաղի մեջը խաղողը։ Այսօր նոր 20 դրամով խաղող եմ քաղել տամ, որ տանեմ փլուշանը։ Սենց բան չին տեսե, ոչ մի գյուղատի, բայց մի նստած լացը մը, նստիված հաց են հավքելու այս տարի։ Ես ասեմ, բով կարում տեսավ տղայա։ Տղաս իր գունը արդեն զանգարելա եսին, որտեղ որ թողմա գնա։ Օրեր անց Աղավնաձորի խաղողագործները պնդեցին, թե պատժվել են կառավարությանն ու գինեգործական ընկերություններին քննադատելու համար։ Մթերող ընկերությունները գյուղացիների առաջ փակել էին իրենց դռները։ Ասում են հայկաս լեռիջ, Բաքո ընտանիքից չես վախենա։ Հիմա էլ լռեմ, չեմ լռել։ Ասում եմ դրա վերջը վատ է լինելու։ Հանձինս ոչ թե միայն քեզ համար, համաճյուղացիների համար։ 2015-ի ամենաչի ընթարկվող ու պահանջկոտ պատգամավորը Զարուհի Փոստանջյանն էր։ Ազգային ժողովի նիստերը ելույթների պատերազմի էին վերածվում։ Ախր ընդհատելու խնդիր չկա, Տիկին Փոստանջյան։ Դուք շատ լավ հասկանում եք, որ դուք պիտի խոսեք այն հարցի շուրջը, որը քննարկվում է այստեղ։ Որ քաղաքակրթությունների բախում է դերում։ Հանրապետական կուսակցությունը հարձակվել է հայ ժողովրդի վրա, որ հանրապետական կուսակցությունը խոսափողա։ Տիկին Փոստանջան, ձեր խոսափողը անջատված է եւ դուք այլևս խոսելու ձեր իրավունքը կորցրեցիք, սակայն կին պատգամավորին այդ ամենով չէին սաստում։ Նա անգամ Սերժ Սարգսյանի խրտվիլակը այրեց, ինչը եւս հանրապետականերին քննադատությունների առիթ տվեց։ Դուք այնքան թույլ եք, այնքան թույլ, որ նման քայլեր եք անում, որպեսզի ձեր վրա ուշադրություն գրավեք։ Հարց
Առավոտ ու գիշեր ինչ աղոթք պիտի անի հայը, պատասխան։ Հայը քնից զարթնելիս կամ քուն մտնելիս միայն այս աղոթքը պիտի կարդա։ Ով բարեգործություն Աստված, օգնի ինձ Հայաստանը ազատել, դրանից ավելի ոչ մի ուրիշ աղոթք հարկավոր չէ հային։ Այս ամենից հեռու արդեն 9 տարի իր ընտանիքով օծունում է ապրում տեր Վրդանես Քահանա Բաղալյանը։ Նա 2015-ի ամենահյուրընկալ քահանան է, մշտապես իր համայնքի անդամների կողքին է, գյուղում ընդունում ու ճանապարհում է բոլոր հյուրերին, ընդ որում ոչ միայն զբոսաշրջիկներին, այլև քաղաքական գործիչներին, անկախ նրանց հայացքներից։ Ասենք, եթե գյուղ են գալիս, մարդիկ եկել են իրենց ընտրական ծրագրերին մեզ ծանոթացնելու, ներկայացնելու, և ասենք, եթե գյուղապետ ինքն հանրապետական լինելով պատշաճ չի, որ ընդդիմադիր գործչին դիմավորի, ասենք, եթե տերային է դիմավորում, չի նշանակում, որ ասենք մենք միմյանց դեմ ենք, այսինքն այդ մարդուն պիտի ինչ-որ մեկը դիմավորի, որ պատշաճ մեր համայնքում ընդունենք, ճանապարհենք։ Տեր Վրդանեսը ծանոթ է թե վանելով Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններն, ասում է, Հայաստանում սահմանադրության ու օրենքների պակաս չկա, այստեղ ըստ նրա բարոյական օրենքներն են խաթարվել։ Օրենքը պիտի կատարողներ լինեն։ Եթե մարդը չի ուզում վիճակը բարելավի, չի ուզում ծառայի, չի սիրում իր նմանին, չի սիրում Աստծուն, իր սրտում, իր հոգում Աստված չունի, ինքը չի փորձում բարոյական կյանքով ապրի, իրան որևէ օրենք էլ, որևէ օրենք ստրական բարեփոխում էլ չի կարող փոխել։ Մեր երկիրը լուրջ հոգևոր բարոյական խնդիր ունի, նախագահական կլինի երկրի կառավարումը, թե խորհրդարանական, սա մեծ բան չի փոխի, եթե մենք քրիստոնեական բարոյական կյանքով ապրենք։